Ներվախչուն։ Այսօր կիրայքի է ու չնայած որ ձմեռ է, մեր հին ու բարի կիրակիների ավանդույթի պես այսօր գնում ենք արշավ։ Գնալու ենք Շարայի լեռ, իրականում ես չգիտեի որ տենց լեռ կա, բայց այսօր իմացա։ Գտնվում Արագածոտնի մարզում, մոտ 12 կիլոմետր քայլելու ենք ու ով ուշանում հիմա։ Մենք ենք ուշանում հիմա։ Ուրա։ Ամբողջ ընթացքը դա։ Արշավի ինչ են ասում տեքստի մեջ 8 անգամ գրած էր հանկարծ չուշանակ ու մենք 5 րոպե ուշանում ենք։ Գլանդրան գիտեք սաղ եկել են Սպարտակը։ Սպարտակը մեզ է սպասում ամոթախառը, սպասեք հարցնեք։ Բարև Սպարտակ։ Մենակ մենք ենք ուշանում։ Այո։ Խայտառակություն։ Նայեք, քանի որ ուշացել ենք, մենք որտեղ ենք նստել։ Ժողովուրդ ձեզ խորհուրդ, երբեք մի ուշացեք, մարդ Անդոյի պատճառով։ Ժողովուրդ կանգնեցինք Գդունիկի մոտ, հիմա առևտուր ենք անում, քանի որ առևտուր չենք արել ու շարժվում ենք։ Ո՞նց ես։ Յոլա։ Գիշեր չես գնել։ Գնել եմ։ Աշկետ կարմի։ Սխել ես։ Խմում եմ ես մենակ։ Այդեղա չէ, արի։ Արի, արի ասը տնեմ, որ երշուկից ես ուտում։ Որն ես ուզում։ Որը ուզում ես վեգան։ Ես պատիր եք տալի։ Երշուկից ես չեմ ասպան։ Երբի սենց հոտ բան վերսնեք, հա։ Սարի վրա սարը փոխ է սառուցով։ Սառուցների մեջ։ Սառուցների մեջ։ Ու սառած մեջ։ Սոնք։ Էս գինյալի իդեան ուզում եք դուք լսեիք, էլի սարը բան է վերցրել։ Բայլա հասկացա։ Եղեք էս բանի դի համար գժվում ենք մենք։ Եղեք էս նիգերս։ Ահա, բայց բանի ունեն մի տույսի կարելի։ Սառնարը։ Դարը սնիգերս, դարը։ Այստեղ հանդիպեցինք մեր բաժանորդներին, բարև եք, երեխեք։ Այստեղ էլի մեր հետևորդին ենք հանդիպում ու ցենտ համով բան ենք առաջ, չգիտեմ տեսնում եք թե չէ։ Բարև։ Հը։ Նկարն է։ Վեր շարժվեցի։ Եկանք, հասանք ու հիմա մենք պատրաստվում ենք բարձրանանք այսարը։ Քանի մետր է դու գիտես։ 12 կիլոմետր, 2475 մետր բարձրությամբ հարաբերական է, 450 կիլոմետր գնալ գալով, չէ՞, բայց։ Հա։ Հա, ոբշեմ, սկսում ենք գնալ։ Այ այնտեղ։ Գնացեք։ Գնա դե։ Գնա։ Այս սաբաթի գխավի առավելությունն է նա, որ ինքը ջուր չի քաշում, ոնց էլ հանգիստ կարանք նստենք հանգստանանք ժողովուրդ։ Իրականում հեշտ արշա, որ ուղղակի ահագին շատ ջուր կա այդ բարդացումը։ Իմ ջերմակ, ջերմակ լեռները, քեզ իր գիրկը կառնեն, քո անցած ճանապարհները վերևից կտեսնես, թե հանկարծ օգնեն ոտքերդ, դու հանկարծ չհանձնվես։ Թրի նկարը։ Հա։ Հիմա տղաներն ու աղջիկները առանձնացել են ու ես սիմվոր նստել հանգստանում եմ։ Արդեն 2 ժամա քայլում ենք, երևի 3 կիլոմետր ենք արդեն քայլել, ես էքսարը հենց ըստի մաչինն է, երևի քիչ-քիչ բան կանենք, սկսենք բարձրանալ քիչ մնաց։ Մեզ ասացին, որ մոտավոր 2 կիլոմետր է մնացել, մոտավոր 4 կիլոմետր քայլենք, չեմ տեսնում, չեմ նկարում, սխարը, ահել եմ, ցույց այդ 8 անգամ ջուր ջան, դա ինչ սկսել է այդեմ ասում, այդեմ ենք, Մենք ստեղ կոմենք է, դու սարայք կոմենք է, դու ստեղ կոմենք է։
Լավ, բողոքի։ Այդտեղ կհացը դու։ Ադո, դու արդեն ճամենավ եք կարծում։ Այդ ճոկը, թե ինչ թույն փաշուտը դներ, միշտ փաշուտը դայ։ Ադոն մենակ ուղեղը բան ուտելու փլեյսենտ բաները։ Ու ստեղ վեր կարթը ուզած չուզած պետքա զվուկ կարթ են կես կադրիկ դակ, որովհետև շատ ուժեղ քամի էր ու մեր ձայնը ընդհարապես չէր լսվում։ Ու կփորձեք հիմա դես պատմեք, թե ինչ էր կատարվում։ Դե, Անդրանիկ, արդեն նշեց, որ քամի էր, պատկերացրեք, որքան սառած էինք մենք։ Մեր արշավի ղեկավարներն ասում էին, որ շատ քիչ է մնացել մինչև գագաթը, սակայն գագաթը նույնիսկ չէր նշմարվում, ինչը մեծ մտավախություններ էր առաջացնում մեզ մոտ։ Ինչ որ կետից այն կողմ ես էլ չէի կարողանում բարձրանալ ու Անդրանիկին ասում էի, «Վերջ, ես էստեղ եմ մնում, գնացեք, իջեք», բայց իրականում մինչև վերջ գնացել եմ։ Ստեղ մենք հազիվ են, որ մի րոպե նստեցինք, որովհետև էլ ուժ չունեինք ու որոշում էինք շարունակենք, թե մնայինք նստած, բայց հասկանում էինք, որ չենք կարա մնայինք նստած, որովհետև սնունդի մի մասը մեր ընկերների մոտ էր ու ուզած-չուզած պետք է հասնեինք գագաթին, որ կարենայինք մի կտոր հաց ուտենք ու ուժ ստանայինք։ Ինչպես տեսնում եք, նույնիսկ այս դժվարին իրավիճակում Անդրանիկի ուժքու միտքը միայն սնունդն է։ Արդեն հասել ենք ամենավերևը ու երևի հատ փոքրիկ մարդուղ էր երևում։ Հասել ենք այստեղ եկեղեցի կար ու այստեղ բոլորը պատը սպարվում են ցտից, մենք սարդաց հասել ենք, հիմա հաց պետք է ուտենք, բարի ախորժակ բոլորիդ։ Ես կարվել եմ Անդոյի հետ նկարվելու ու ինձ անտեսում են, նույնիսկ բարև չեն տալիս։ Անդրանիկ, ինչու՞ նկայանում ձեր այս չափ սիրված լինելը, հե՞, ինչ անեմ, որ ինձ էլ մի փոքր սիրեն։ Այսենց ուշ ժամի մենք մթով հասանք տուն, շատ-շատ հոգնեցինք, բայց լիքը դրական էմոցիաներ ստացանք։ Օֆիս ճանապարհին մի փոքր լավ չէր զգում իրար։ Որտեղ մենք մտցել ենք, սա այսպես ոտից գլուխ ջրերի մեջ ենք ու ես այդ առիթով աջանորդագրվեք մեր YouTube-յան առիթին, սեղմեք զանգակիրը, որպեսզի բաշ չգտնենք ոչ մի տեսակ։ Բայց այս վիճակում մենք այդքան նկարում ենք ձեր համար։ Հաջողություն բոլորիդ։